Սիվիլնետն ամփոփում է շաբաթն Արցախում։ Այս շաբաթ Արցախը համակել էր լրտեսագարությունը։ Խոսում են հանրային մի քանի դեմքի ձերբակալության մասին, որոնք իբր մեղադրվում են կամ պետական դավաճանության, կամ լրտեսության մեջ։ Ժողովուրդը նաև ստեղծագործում է։ Սպասենք պաշտոնական լուրերին, եթե իհարկե այս թեմայով հաղորդագրություն տան պատկան մարմինները։ Մարտի 23-ին Արցախի խորհրդարանը երկրորդ ընթերցմամբ միաձայն հավանություն տվեց համանադրության փոփոխությանը։ Այն ուղարկվել է Գերագույն դատարան համանադրականության հարցը որոշելու համար։ Այդ նախագիծը այդպես էլ չի հրապարակվել Արցախի ազգային ժողովի պաշտոնական կայքում։ Համանադրական փոփոխության գործընթացը նախաձեռնվել է փետրվարի 13-ին Արայիկ Հարությունյանի հրամանագրով։ Փոփոխությունը ազգային ժողովին հնարավորություն կտա ռազմական դրության ժամանակ ընտրել երկրի նախագահ։ Այս պահին Արցախում գազ չկա։ Մարտի 22-ից Հայաստանից Արցախ մտնող գազատարը կրկին արգելափակել են։ Շրջափակման ընթացքում արդեն 13-րդ անգամ։ Արցախի պետնախարար Գուրգեն Ներսիսյանը փետրվարի 23-ին առցանց մամուլի ասուլիսին ասաց, որ իրավիճակը կրիտիկական է։ Առաջիկայում առատ տեղումների բացակայության դեպքում մենք կունենանք ավելի երկար հովարային անջատումներ։ Հունվարի 9-ին Հայաստանից Արցախ մտնող բարձրավոլտ գծի վթարից հետո Արցախը մնացել է Սարսանգի հեքի հույսին, որի ջուրն օրստորե սպառվում է։ Էներգետիկայի մասին օրենքում փոփոխություն կատարելու մասին նախագծով կառավարությունը առաջարկում է նպաստել վերականգնվող էներգիայի և էներգախնայող համակարգերի շարունակական զարգացմանը։ Արևային էներգիայի ինքնավար էլեկտրարտադրողներին հնարավորություն կընձեռվի սեփական կարիքները բավարարելու համար առանց լիցենզիայի կառուցել մինչև 500 կիլովատ տեղակայանք։ Այս օրինագիծը խորհրդարանն ընդունել է միաձայն։ Պետնախարարի առցանց ասուլիսին մասնակցում էր նաև Արցախի արտաքին գործերի նախարար Սերգեյ Ղազարյանը։ Նա ասաց, որ դեմ չենք Արցախում միջազգային խաղապահների տեղակայման հնարավոր տարբերակին, սակայն դա հեշտ լուծվող հարց չէ։ Նմանատիպ պայմանավորվածություններ ձեռք բերելու համար պետք է հսկայական աշխատանք կատարվի, որպեսզի այդպիսի մեխանիզմները սկսեն գործել, ասաց Ղազարյանը։ Պետնախարար Գուրգեն Ներսիսյանը Facebook-յան իր էջում գրել է. Եթե կան մարդիկ, ովքեր կարծում են, որ իրենք բացառություն են, չարաչար սխալվում են։ Նա անդրադարձել է գնաճի պատճառներին, մթերքների նկարներ է տեղադրել և գրել. Գնաճի պատճառ հանդիսացող հերթական դեպքի բացահայտումը դրա վառապացույցն է։ Այսօր լրանում է Արցախի շրջապակման 105-րդ օրը։ Ադրբեջանը շարունակում է ահաբեկել։ Պարբերաբար խոչընդոտում է գառնանացան իրականացնող գյուղացիների աշխատանքը։ Շրջապակման հետևանքով Արցախի կրած ֆինանսատնտեսական կորուստները կազմում են օրական առնվազն 1.1 միլիոն ԱՄՆ դոլար կամ 753 միլիոն դրամ։ Այս մասին նշվում է շրջապակման հետևանքով Արցախի տնտեսության կորուստները գնահատման զեկույցում։ Այն անհատույց պատրաստվել է հանրային ֆինանսների կառավարման միջազգային խորհրդատու Վարդան Արամյանի գլխավորած տնտեսագետների մասնագիտական խմբի կողմից։ Պատվիրատուն Արցախի կառավարությունը և Արցախի նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյանն է։